بالي في بالي جو. طيب التانكا بورا ولا ديما كاينس شارجويك Sen istanımın başın hena varuk kastın ինքնա վարորդը չէ ինքը պրոստը քշումա տանեն գավտո վարորդը իման դառնաս հա բարվա ակումուլյատոր ծածկել 10 մետր եւ եւ բացի
Hayır, verir. Ne bak çıkar. Burada geliş. Ես հետ ձանը որդի հողաթապնա, չէ։ Բայց հեծանի մեր ով է տանելու։ Ես է տանել կանել գովթում տանել։ Մնաս գայ վրեն։ Ոչ է մեր բաժին տանել։ Բաժին են տանում ու այն։ Հելու կրնի չը բորդ։ Չը լիզի ծարակ եք էթում։ Watch me now.